Շնորհակալություն, պարոն Կարապետյան, ուսումնասիրող գիտելիքների լավերը։ Այսօր բանակի օրն է, 27 տարի առաջ ստեղծվեց մեր հայոց բանակը, երկրապահական խմբերը, ջոկատները մեծ ներդրում են ունեցել բանակաշինության գործում։ Մեր բանակը որ կետից որ կետ է հասել, ինչպիսի բանակ ունենք, գիտեմ, որ անդադ կապի մեջ եք, ապրիլյան պատերազմի օրերին էլ գնացիք, հա, այնտեղ էիք, ինչ տեսակ, ինչ նկատեցիք, որտեղից ունենք հասել։ Մյատ ուղումնություն եմ հասած մեջ։ Խնդրեմ։ Ապրիլյան քառորյա դավադրության ժամանակ գնացել եմ ամսերպսին, այնտեղ եմ, որտեղ դա պատերազմ չէ, դավադրություն էր։ Լավ, ինչ տեսակ, ինչ բանակ ունենք, ինչ, որ կետից ունենք հասել։ Մենք ունենք շատ քաշ խիզախ զինվորներ, ես չէի գովաբանի, փառաբանի մեր բանակին, ուղղակի հայ զինվորը ես միշտ ասել եմ, երբ որ թշնամուն տեսնում է, դառնում է անպարտելի, ես երբ որ չի տեսնում թշնամուն, վախ է գնում իր մեջ, ճիշտ է, մեր բանակը, չեմ ասի, տարածաշրջանում ամենամարտունակն է, բայց հայ զինվորը հոգով ամեն ինչով ամենամարտունակ զինվորն է, երբ որ դեմ հանդես գալիս է թշնամուտը, անպարտել է այս զինվորը, դա եղել է դարերի վեր, հազարամյակներ առաջ և մինչև հիմա շարունակվում է։ Այդ կողքի դուք պատերազմացած մարդիկ եմ այսօրվա երիտասարդները, որ բանակում էին, երբ որ կողքի էիք, ինչ էր, փոխադարձ ուժ էիք տալիս, վստահություն էիք, ինչ էր, տեղ հանգանում էիք, ինչ էր։ Չէ, երբեք, ես ասեմ, իրենք շատ ինքնավստահ են էլ են։ Ճշմարիտ խոսքը չես կարա, տարբեր ձևով ասես, սուտն է ամեն ձևով ասում, ավելի շուտ այդ 18 տարեկան, 20 տարեկաններն են մեզ ոգևորում, քան թե մենք իրենց, որտեղ նրանք շատ խիզախ են, անմնացոր ձևով նվիրված, անվեհեր քաջ։ Մտավախություն ունեք, որ եթե կրկնվի, ինչ-որ բան կարող է խախտել, թե վստահ եք, որ հենց այդ երիտասարդներն են, որ պահելու են։ Չէի ասի, թե վստահ են, որտև… Ինչ մտավախություններ ունեք։ Ես շատ մեծ մտավախությունն ունեմ, որ պատերազմում ճակատագիրը որոշում էստեղ, Երևանի կենտրոնը, որտև մեկ անգամ ես տեսել եմ, Արցախյան պատերազմի ժամանակ, 91-94 թվականների ժամանակ, մենք հաղթում էինք, մենք շարժում էինք առաջ, մեր դեմը թշնամի չենք տեսնում, մեր դիմաց չկար թշնամի։ Ֆիզուլու շրջանում էր, ես Թալինը ջոկատով հրամանը ստացանք, որ առաջ են գնում, տանջերը հելան իրենց խրամատների վրա, հետո ես, երբ որ դիմաց թշնամի չկար, կապնվա, մեր հրամանատարը պետոն էր, այս ժամանակ ժիրոն չգիտեմ որտեղ էր, հրաման ստացա, որ Սակո հետ արի, ասի, ոնց հետ կան, Ժդանովս քաղաքն է, դիմացներս էլ մարդ չկա, փախչում են մարդիկ, գնան գրավեն, հետ արի, ասում եմ քեզ, առաջան, պետո ջան, ասում եմ, խի հետ կան, չկա թուրդ, ասում է, քո աջ ու ձախ թևերը հետ են նահանջը, կգնես շրջապատման մեջ, ոնց թե, ընդհանուր նահանջը, հետ արի։ Ես չգիտեի, թե որտեղից էր հրամանը, բայց հետո պարզեցինք, դա Լևոն Տեր-Պետրոսյանի հրամանն է։ Եվ ինչու զինադատար կնքվեց, ճիշտ է, խոսքերը կրկնվում է, բայց ճշմարիտ խոսքը պետք է ասի, որ մարդիկ իմանան, հասկանան, ամբողջ ճակատով մենք հարձակվում ենք, ինքը մենակ հաղթող բանակին հաղթեց, Նախիջևանից հետ թուրքերը դադարվել էին, մերը պետք է լիներ Քուր և Արաս գետերի հովիտը։ Ով մենակ հաղթող բանակին հաղթեց։ Լևոն Տեր-Պետրոսյանը, բոլորը գիտեն, բայց ոչ ոք ճշմարիտը չի ասում, ամեն հարց քննում են այս երկրի մեջ, դիտնականները, պատմաբանները, սոցիոլոգները, տնտեսագետները, բոլորը բացի ճշմարիտից ամեն ինչ ասում են, նույն և հիմա, որ ինչ է կատարվում Հայաստանը։ Բայց վերջում հաղթեցինք, չէ, դուք ասում եք Լևոն Տեր-Պետրոսյանը հաղթեց մեր բանակին, չակերով։ Ուրեմն ասեմ, վերջում մենք հաղթեցինք ազերբայջանցիներին, ազատագրեցինք Ղարաբաղը և Հարակից շրջանները, բայց խաղաղ տարիներին, 25 տարվա խաղաղության ժամանակ, զինադատար կնքված ժամանակ, մենք հազարավոր երիտասարդներ ենք կորցրել, մի քանի հազար, ոչ մեկը այդ հարցը չի շոշափում, դա ձեր գործն է, մի հատ հետաքրքրվեք, տեսեք, քանի հազար 18-20 տարեկան զինվորներ դիրքերի վրա զոհվել են, ազերիների ռազվետկեն մտել է, գերի վերցրել է, տարել են տանջամայն արել, ես ասում եմ, մի քանի հազար,
ավելի քան 3000 դրա համար ով պետք է պատասխան տա դա խաղություն է ի՞նչ խաղություն դրա պատասխանատուն դրանց մեղքը Լևոն դրանց արյունը Լևոն Տեր-Պետրոսյանի վզինա բոլորը խուսափում են ճշմարիտն ասելուց բոլորը վախենում են չգիտես ինչից Բայց 25 տարի Լևոն Տեր-Պետրոսյանը չէր հիմա էլ է ինքը երողություն տես մարդի մեկի դեպքերը բացահայտում են բայց մարդիկ մոռացել են ավելի շատ մի հատ կարևոր հանգամանք մարդի մեկից հետո երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը թալանեց 90-ական թվականներին 50 թվականներ ներկայացնեմ հայ ժողովրդի ազգային հարստությունը այն ժամանակ ասում են շուրջ 60 միլիարդ մեր պապերի մեր ծնողների աշխատանքը դրված էր բանկերում չէ Եվ 10 անմեղ մարդ էլ խփեց սպանես, մի քանի տասնյակ էլ վիրավորվեցին։ Այդ հարցը փակվեց գնաց։ Ո՞վ պետք է պատասխան տա։ Արել է եղել է, չէ՞։ Երկաթգծի դեպքերի ժամանակ, երբ որ հայ ժողովրդի ազգային հարստությունը գնացքով տանում էին, այնտեղ Սուրենավանում ժողովրդը իմացավ նստեց ռելիսների վրա, գնացքը չկարած գնար, հետ եկավ, եկավ երկաթգծի կայարան, ժողովրդը այն ժամանակ էլ Քաղաքապետը Արդաշես Եղանին մի խաբեբասերի գալն այ կազմակերպի ժողովրդին բերեցին, խփել տվեցին, ռուսներին հրաման տվեցին, խփին ժողովրդին, անմեղ ժողովրդին, որ ոչ էլ մոտեցել էին ռուս զինվորներին, խուճապն ընկավ, 10 մարդ զոհվեցին, բազմաթիվ մարդկեր վիրավորվեցին, իրանք հետի բերեցին Վահենի Ուրալները, բարձան տարան այրուպորտ և անհայտ ուղղությամ թղթերեցին գնաց, դա բոլորը գիտեն, չէ, ինչու չեն ասում Վախենում են, այո իրոք վախենում են, Հայաստանում չկա դես խիզախ մարդ, ազգը պետք է անմնացոր ձևով սիրես, նվիրվես, ազգի համար պետք է արյուն թափես, որ ճշմարիտ բաները ասես, իրանք պետք է պատասխան տան, այս բոլորի գլուխ գործոցը Լևոն Տեր-Պետրոսյանն է, ես շատ բաներ, կարամ ասեմ չեմ ուզում, հիմա ինձ հետաքրքրի մենակ հայ ժողովրդին փրկել այս վիճակից, ցեղասպանություն է կատարվեց 30 տարի առաջ, հիմա էլ կատարվում է, Հողոցով կարում ես Երևանում հայ չի մնացել։ Ինչ են թալանում մեր ազգին։ Ինչ է նշանակում միլիարդատեր Հայաստանում։ Մարդը եթե ամսական 1 միլիոն դոլար աշխատավարձ ստանա 100 տարի ապրի, չի կարա միլիարդատեր լինի։ Դա ի՞նչ հասկացողություն է։ Մեզ համար արդեն սովորական բան է դարձել։ Եթե երկրի ղեկավարը վարչապետ ասում է Հայաստանում կա 400 հատ օլիգարխներ, որոնց տարեկան միջին եկամուտը 10 միլիոն դոլարից ավել է, Գաթիկ Ծառուկյանն էլ ասում է, որ հա, իմ եկամուտը 40 միլիոն դոլարից ավել է, այսինքն Հայաստանում կա 400 հատ միլիարդ տատեր։ Եվ այս Նիկոլը Լևոնի դրածում ասում է արտասահմանի սփյուռքի հայերին, «Բերեք ներդրում արեք Հայաստանը»։ Ուրեմն ես հարց եմ տալիս, ներդրում ի՞նչ բան է, կարո՞ղ եք պատասխանել։ Չեք պատասխան, ամաչում եք, վախենում եք, փող աներդրում է, ամաչում են, վախենում են, որ ասեմ փող բերեք, մեզ փող պետ չի, մեզ փող պետ չի, Հայաստան սարերի տակը ամբողջ ոսկու թանգարժեք մետաղներ է, ամբողջության, Հայաստանը աշխարհի ամենահարուստ երկիրն է, սարերը ամբողջությամբ թանգարժեք մետաղներ են, ոսկի ու մոլիբդենում ուրիշ տեսակի թանգարժեք բաներ, Ոսկին համ և դոլար է, և դրամ է, և զենք է, և զինամդերք է, հաց է, ջուր է, հզորություն է։ Ոչ ոք… Ոսկին պարծանել, ոսկին տանում է, հայ գիտնականը մտավորականը ունի հոգևոր մտավոր մեծ կարողություն, գիտական հզոր պոտենցիալ, Նրա ստեղծած գյուտը կարա ազգին պահի մոլորակնել հետը։ Դուք գնացեք իրանց դեմ իրանց ձեր ակցիան արեք։ Իրանց նպատակը ազգին պառակտելն է, որ կարողացել են պառակտեն։ Բայց իրանց վերջնա։ Եվ մեր սկիզբնա։ Մեր հայ ժողովրդի։ Իրանք հայ չեն, դուք լավ գիտեք, որ իրանք հայ չեն, հայերը Հայաստանում հիմա փոքրամասնություն են, դուք ինձանից լավ գիտեք, որ հայ չեն,
Ես ազգի շատ մարդիկ կան, որ բոլոր գիտնականները, պատմաբանները, ես պատմաբանների հանդիպումներ ունեմ, ամենամեծ սրիկաները ես երկրի պատմաբաններն են, բոլորը, որ գիտեն ճշմարիտը, թաքցնում են, դա դավաճանություն է ազգի հանդեպ, վախկոտ, սդախոս, սրիկամարդը ազգի դավաճան է, պետք է ճշմարիտը ասես, ես որ հայ ժողովուրդը այն վիճակում չէ, որ խապես, հույսով ապրեցնես, ինք արդեն զգում է, որ սրանք ավելի վատն են, քան թե Լևոնը եւ իր հետնորդները։ Դուք էլ մեծ պարտականություն ունեք, դուք գալիս եք, լսում եք ու սկսում եք մեկնաբանել, բայց երբեք ճշմարիտը չեք ասում, դուք ոչ թե վաստակում եք, այլ ձեզ տալիս են։ Ես ձեզ չեմ վիրավորում, ես ասում եմ ճշմարիտը, ոչ ոք հետևություն չի անում, ոչ մեկը, ես նորից եմ կրգնում, ինչ է նշանակում գնալ արդասաման սփյուռքից փող խնդրել, ներդրում, ասել, արեք ներդրում, արեք, ներդրում ինչ է, ոչ ոք, ես ազգի մեջ լսել եք որևէ մեկը, որ ասի ներդրում ինչ է, փող եք ուզում, Հայաստան սարերի տակ ամբողջությամբ ոսկի է, թող վերցնի այդ ոսկու հանքերը, դարձնի պետական սեփականություն, եւ բյուջեն միանգամից կլսվի, տարեկան 40 միլիարդ դոլարի ընդերք են թալանում Հայաստանից, իսկ մեր բյուջեն սի 3 միլիարդ էլ չկա, խոմենք ինչ է, գերի ենք սնա ձերքին, բայց գերուն էլ մարդիկ գերագրում են, պահում են, որպեսի գերին իրանց համար բարիք ստեղծի,